Երեկ որ աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը դինում է որպես պաշտպանության նախարար, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գևորգյանը դինում է Վիգեն Սարգսյանի տեղը, գլխավոր շտաբի պետ Խաչատուրովը զբաղեցնել անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը և նաև նախկին ԼՂ պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը ելույթը արդեն իսկ նույնպես նշանակվել է գլխավոր շտաբի պետի պաշտոնում։ Եվ բացի դրանից նաև, ոնց որ նաև սպասվում էր արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը վերանշանակվել այդ պաշտոնում։ Կարծում եմ Նալբանդյան դեպքում տրամաբանությունը հասկանալի է և այն պատճառները, թե ինչի Էդվարդ Նալբանդյանը նշանակվել այդ պաշտոնում, կարծում եմ գաղտնիք չի, իրականում ի տարբերություն այն, ասենք, մոտեցումների կամ հասարակության մեջ կարծիքների, գլխավոր պատճառը, թե 2008 թվականից չնայած այդ բոլոր, ասենք, պրատեսական հայտարարությունը ինչի է Էդվարդ Նալբանդյանը նշանակվում, պայմանված է նրանով, որ, ասենք, Սերժ Սարգսյանի համար կարևոր են որոշ այլ, ասենք, հատկանիշներ, որոնք որ երևի թե դրանք տեսանելի չեն հասարակության համար, և առաջերտին այն հանգամանքը, որ Էդվարդ Նալբանդյանը հանդիսանալով այդպես կոչված դեր սովետական դպրոցի, ասենք, դիվանագետներից, դիվանագետների շարքից, այսինքն եթե կարելի ասել Ռոմիկոյի, ասենք, ոչի դիվանագետ, բավականին անհարմար, ասենք, գործընկերը հանդիսանում առաջերտին ադրբեջանցի և Թուրքիայի իր գործընկերների համար, և դա նույնպես գաղտնիք չի, իհարկե նաև սովետական, ասենք, դիվանագիտական դպրոցը ունի իր կարելի ասել թերությունները, և դա նաև նրանում է, որ հասարակական կամ ասենք ինֆորմացիոն դաշտում Էդվարդ Նալբանդյանը երևի թե այդքանը տեսանելի չի, բայց միգուցե նախագահի հաշվարկներով դա լիովին կոմպենսացվում է այն, ասենք, իր հատկանիշներով, որոնք որ երևում, ասենք, ադրբեջանցի կամ թուրք իր կոնտրպարտներների հետ գործունեության մեջ։ Ինչ վերաբերում է Վիգեն Սարգսյանի նշանակման, ապա այստեղ կարծում եմ նույնպես հասկանալի է տրամաբանությունը, իհարկե նախկին պաշտպանության նախարար Սերան Օհանյանը իր մակարդակով իր բոլոր այն քննադատություններ հաշվի առնելով նաև պետք է նշել, որ հանդիսացել է և ամենաերկարաժամկետ, ասենք, Հայաստանի նորագույն պատմության մեջ պաշտպանության նախարարներից մեկը, և որը որ բավականին լուրջ, ասենք, գործունեությունը ձևավոր, և այդ մասշտաբի, ասենք, գործիչին փոխարինելը դա նույնպես նշանակում է, որ պիտի համարժեք ինչ-որ տարբերակ ընտրվել, բացի դրանից նաև հասկանալի է, որ ստեղծված այն ռազմաքաղաքական իրավիճակում հատկապես ապրիլյան իրադարձություններից հետո անհրաժեշտ էր ավելի, ասենք, ակտիվ ներգրավվածությունը բարձրագույն ղեկավարության, անձամբ ելույթը նախագահի, և այստեղ Վիգեն Սարգսյանի գործոնը որպես նախկին արդեն իսկ աշխատակազմի ղեկավար, իսկ միջև այդ նաև տասնամյակներ կարելի ասել և Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, ասենք, օգնական պաշտոն զբաղեցնելով գլխավոր հրամանատարի, ասենք, այդ հետ մեկտեղ, նաև բավականին տեղյակ է այս ոլորտին, մյուս կողմից նաև, եթե հիշենք, դա այն հանգամանքը, որ քաղաքացիական անձը փաստորեն նշանակվում այս պաշտոնում, դա նույնպես պիտի, կարծում եմ, լուրջ զարմանք չարաշացնի, որտեղ իրականում մենք ունենք Հայաստանում բավականին մեծ պրակտիկ, երկարաժամկետ պրակտիկա քաղաքացիական պաշտպանության նախարարների ներկայությամբ, որոնք որ կարծում եմ այդ առումով նաև երկրորդ ամենաարդյունավետ են. Վազգեն Սարգսյանը հայկական բանակի ստեղծողներից մեկն էր, կամ եթե գլխավոր, ասենք, ստեղծողը, Վազգեն Մանուկյանը դա այն մարդն էր, որի ժամանակ հայկական բանակը իր ամենա լուրջ հաջողություններն էր ձեռք բերել Արցախյան ռազմաճակատում, Սերժ Սարգսյանը երկարաժամկետ, ասենք, պաշտոնից զբաղեցրել էր և նույնպես բավականին լուրջ ներգրավվածություն ունեցել էր պաշտպանական ոլորտում։
Եվ դրա այդ մեկտեղ նաև կարծում եմ այն հանգամանքը, որ եւ դա մենք տեսանք նաև նախորդ նախարար Սերան Օհանյանի ժամանակ, որ փաստացի տեղի ունենում եւ տեղի ունեցել եւ պահպանում այդ լուրջ բաժանումը քաղաքացիական պաշտպանության նախարարի, որը որ գլխավորապես զբաղվել է ռազմաքաղաքական հարցերով, սպառազինության, արտաքին դերակատարների հետ գործունեությամբ եւ լինելու է զինվորական գլխավոր շտաբի պետ, որը որ օպերատիվ մակարդակով զբաղվել է պաշտպանական կոնկրետ ասենք զինված ուժերի գործունեությամբ, այլ ու նաեւ եղած դեպքում նաեւ ռազմական գործողությունների ղեկավարման տեսանկյունից։ Իհարկե նաեւ հասկանալի է, որ որոշ ձեռբերումների հետ մեկտեղ նաեւ Վիգեն Սարգսյանի առաջ բավական լուրջ խնդիրներ են կանգնած, եւ այդ առումով ես կարծում եմ անհրաժեշտ, բացի այն ասենք առաջնահերթ հարցերից, որոնք որ պիտի լուծվեն, նաեւ պիտի հեռանակարային ինչ որ լուծումներ գտնեն, եւ իմ կարծիքով առաջնահերթներից մեկը պիտի լինի նոր նախարարի համար, օրինակ նոր ռազմական դոկտրինի եւ ընդհանրապես անվտանգային եւ պաշտպանական ոլորտում կոնսուլտալ փաստաթղթերի ստեղծմանը, զսպման ռազմավարության մշակումը, որը որ մենք հասկանում ենք նաեւ այս նոր իրավիճակում եւ ելնելով նաեւ ռազմատեխնիկական զարգացման զինված ուժերի այս մակարդակից, նույնպես հանդիսանում է առաջնահերթ խնդիրներից մեկը։ Այդ այսքան որպես ներածություն, եւ համոզված եմ, որ նաեւ եւ արտաքին եւ ներքին եւ նաեւ կադրային հարցերի շուրջ ձեր մոտ կլինեն լրացուցիչ հարցեր, պատրաստ եմ պատասխանել։ Համբերելով, հա, սա դրական հետևանքներ, արդյունքներ կունենա Հայաստանի Ա, ես կարծում եմ, որ դա դրական է, ես կարծում եմ նաև հասկանալի է, որ հասարակությունը սպասում էր իր ամբողջ, ասենք, ես կարծում եմ մենք ոչ-որ պիտի չունենանք նաև Սերան Օհանյանի արած գործունեության, ես օրինակ մի երկու-երեք փաստ բերեմ, շատերը մոռացել եմ, բայց նաև Սերան Օհանյանի ժամանակ էր, որ պաշտպանության նախարարությունը իր ամբողջ սպեցիֆիկայի հետ մեկտեղ նաև հանդիսացավ երկրորդ ամենաբաց գերատեսչություններից մեկը մեր պետական համակարգում, եւ դա անձամբ Սերան Օհանյանի դա քաղաքական որոշումն էր, որը որ իսկապես մի պատ դժվարացրեց պաշտպանության նախարարության գործունեությունը, որտեղ ասենք քննադատության, բավական քննադատության ինչ որ արժե վեր կանգնած, բայց օրինակ այն փաստը, որ ապրիլյան իրադարձություններից հետո կարծում եմ ոչ ոք Հայաստանում չուներ անվստահություն այն թվերի եւ այն տվյալների, որոնք որ ներկայացվել էին կոնկրետ կապված ասենք այն կորուստների հետ, դա նույնպես նախորդ տարիների արված աշխատանքի արդյունքն է։ Բայց դրանից մեկտեղ նաեւ հասկանալ է, որ ռազմական իրավիճակը փոխվել է, եւ Վիգեն Սարգսյանի դեպքում փաստացի մենք ունենք մի իրավիճակ, երբ որ իր քաղաքական ասենք մասշտաբներով պարզապես նաև հաշվառները, որ նշանակում է նախագահի աշխատակազմի ղեկավարը պաշտոն զբաղեցնող անձ, դա նաև ասենք պաշտպանական ոլորտի ուշադրության ասենք եւ ուշադրության աստիճանի բարձրացման ինդիկատորը հանդիսանում։ Ես այստեղ նույնպես, եթե միգուցե ինչ որ հարցեր լինեն, թե արդյոք քաղաքացիական ասենք անձի նշանակումը դա խնդիր կլինի թե ոչ, ես արդեն իսկ պատասխանեցի, որ հակառակ դեպքում Հայաստանի տարբերություն Ադրբեջանի եւ շատ այլ հետխորհրդային երկրների արդեն իսկ ունի բավական արդյունավետ ասենք փորձ քաղաքացական նախարարների մասնակցության այս ոլորտում, առավել ևս դա նույնպես գաղտնիք չի, որ Հայաստան, Ռուսաստան, Հայաստան ՀԱԲ, Հայաստան ՆԱՏՕ եւ ասենք ՆԱՏՕ անդամ երկրների հետ հարաբերություններում այդ ոլորտը դա հանդիսանում է ոչ պակաս ասենք մաս կամ մասնակազմում ասենք մեր պաշտպանական եւ անվտանգային ռազմավարության, քան զուտ ինչ որ ռազմական բաղադրիչ չէ։ Հետաբար այս առումով ես կարծում եմ առնվազն Վիգեն Սարգսյանի եւ անձնական եւ նաեւ իր պաշտոնի զբաղեցած պաշտոնի նշանակությունը պիտի առնվազն խթանի նոր ուղություն պաշտպանական ոլորտը, մյուս կողմից նաեւ կարծում եմ այն հանգամանքը, որ նախկին ԼՂ-ի պաշտպանության նախարար եւ նաեւ մինչեւ այս վերջերս նաեւ գլխավոր շտաբի պետի տեղակալ եւ պաշտպանության նախարարի տեղակալ Մովսես Ակուկյանի նշանակումը նույնպես
որոշ քաղաքական մեսեջ ունի եւ կարծում եմ հասկանալի է թե ինչ մեսեջ ունի ավելի ասենք արցախցի զինվորականի նշանակումը դա ուղղակի նաեւ ադրբեջանին եւ ինչու՞ չէ նաեւ եւ հասարակությանը եւ արտաքին եւ ներքին ասենք աուդիտորիային դա մեսիջը ավելի ասենք կոշտ եւ ավելի ասենք վճռական ռազմական քաղաքականություն իրագործելու այս թվում նաեւ կարծում եմ ոչ ոքի մոտ նաեւ պիտի նաեւ որևէ ձևով խնդիրներ չլինեն ասենք տարածքների կամ որևէ այլ միակողմանի ոչ սիմետրիկ ինչ որ զիջումների ընդհանրապես տեսական նույնիսկ հնարավորության առումով մյուս կողմից նաև այն, որ անվտանգության խորհրդի քարտուղար նշանակումը նախկին գլխավոր շտաբի պետը, դա նույնպես կարծում եմ ասենք տրամաբանական է, որտեղ իրականում ապրիլյան իրադարձության ժամանակ գլխավոր շտաբի պետը բավականի լուրջ դեր է խաղացել զինվորական համակարգի համար եւ նաեւ հաշվի առնելով, որ հասակի առումով արդեն մոտիկանում էր նաեւ իր զորացրման ժամկետը, կարծում եմ դա նաեւ որպես հրաքուսան կարելի է դիտարկել գեներալ Խաչատուրովի դեպքում։ Ժամկետի ավարտը ինքը պատրաստվում է լինել վարչապետ։ Հակառակ դեպքում ինքը չէր համաձայնվի այսքան դժվար եւ անհարմար վիճակին զբաղեցնել այս պաշտոնը, բայց մյուս կողմից ներկայիս նախագահին որտեղ էլ տես։ Ներկայիս նախագահի մոտեց դժվար ասել իհարկե այն որոշումը, թե անձապ նախագահ ինչ անելու, բայց կարծում եմ եւ համատարական բարեփոխումների եւ նաեւ ասենք խորհրդանական ասենք ճանապարհով գնալու այս տրամաբանության մեջ իմ պատկերացմամբ միջև այս իրադարձությունները Սերժ Սարգսյանը պատկերացնում էր ավելի շատ եւ ուսակցությունների դերի ավելացման, ինքը իրան տեսնում էր երևի թե որպես հանրապետականի ղեկավար եւ քանի որ ասենք ուսակցությունները գլխավոր դերակատարներն պիտի դառնային նու տեսականորեն սպասվում է նոր համագործակցությամբ, ապա երևի թե նախագահան տեսնում էր իր այդպես կոչված պոլիտբյուրոյի ղեկավարը, հանրապետականը որպես իշխող ասենք կառավար ուսակցություն եւ ինքը չլինելով ոչ վարչապետի, ոչ այլ քաղաքական պաշտոն զբաղացնելով, դրա հետ մեկտեղ լինելով իշխող ուսակցության ղեկավար, ոչ թե ամենօրյա ինչ որ ասենք, ասում եմ, ռուսնոյ ռեժիմով ղեկավարն, այլ ռազմավարական հարցերի շուրջ իր ասենք կոնտրոլը պահելով, դրա հետ մեկտեղ ֆորմալ ձևով չեր լինելու ասենք պետական համակարգ, որոշ չափով դա նմանեցնում է իհարկե ինչ որ սիմետրիկ ասենք նմանություններ, չի ասենք Վրաստանի կամ ես կասեի ինչ որ Չինաստանի Դեն Սյաոպենի ժամանակվա այդ տարբերակին, երբ որ նախագահ գործող նախագահ գլխավոր լծակները ուղղակի եւ անուղղակի պահպանում է լինելով հանրապետական քաղաքացիական ղեկավար, բայց չզբաղացնելով ինչ որ վարչապետի կամ այլ պաշտոն, որտեղ ինձ թվում է որ դա չափազանց ինչ որ պարզեցված տարբերակ կներ եւ որը որ նաեւ չէր ընկալվի որևէ ձեւով նորմալ ասենք հասարակության եւ քաղաքական ուժերի կողմից։ Ես կարծում եմ, որ տեսնում էր այն տեսանկյունից, որ համատարական բարեփոխումները եւ համատարական բարեփոխումների այդ գործընթացի ժամանակ երևի թե նախագահան եւ իր թիմը նաեւ ավելի երկարաժամկետ ու տեսլական ունեին։ Այլ բան է, որ ներքաղաքական այն զարգացումները, որոնք որ կային եւ ապրիլյան իրադարձությունները եւ հունիսյան իրադարձությունները եւ այս սոցիալ-տնտեսական ճգնաժամը միգուցե կոռեկտիվովկա բերում են, այսինքն ես դա փորձում եմ չկնանալով որևէ այդպես կոչված ներքին ինֆորմացիա, պարզապես ասենք իմ քաղաքագետի մոտեցումներով ես այդ ձևով է հասկանում ասենք նախագահի հերանակարները, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ կամովի դժվար թե քաղաքական գործիչները կցանկանային ինչ որ դուրս գալ քաղաքականությունից լինելով քաղաքականության ղեկավարով այդ քաղաքականությունը։ Այդ ինքը իր մեջ չի ներառում ասենք ընդդիմության, այլ թվում նաև այդպես կոչված ռադիկալ ընդդիմության ներկայացուցիչներ, եւ կարծում եմ դա որոշ չափով մեր գործընկեր լրագրողների մի կողմից եւ նաեւ այն հայտնի նախագահի հայտարարության ոչ այդքան էլ ճիշտ ըմբռնումն է, որտեղ
իմ պատկերացմամբ ազգային, ասենք, համաձայնության կառավարությունը պիտի լայն քաղաքական դաշտ ներառի, բայց այս պահին մենք ունենք, որ մի իրաճակ, երբ որ փաստացի միայն երկու քաղաքական ուժ, դաշնակցությունը եւ հանրապետականն են նոր կառավարությունը ձևավորում եւ նաեւ տեխնիկական կամ տեխնոկրատական, ասենք, մասնագետներից ձևավորած ինչ որ մի բլոկ նոր կառավարություն։ Ինչի նոր կառավարություն, ինչի նոր վարչապետ, մենք դրա մասին բազմիցս խոսել ենք միջև այդ, հասկանալ է, որ եւ ապրիլյան իրադարձությունները եւ հունիսյան իրադարձությունները եւ ընդհանուր սոցիալ-տնտեսական իրավիճակը մի կողմից եւ մյուս կողմից նաեւ սպասվող նախընտրական կամպանիան անհրաժեշտություն են ստեղծել նոր կառավարություն ստեղծելու, նոր անձիկ, նոր մարդիկ, իհարկե դրա հետ մեկտեղ նաեւ որոշ, ասենք, նախարարներ կամ պաշտոնյաներ մնացին, բայց ընդհանուր առմամբ դա եւ այն տրենդն է, որը որ երկրի ղեկավարությունը ընտրել է, եւ ես կարծում եմ նաեւ մենք ունենանք, օրինակ, նաեւ հանրապետական, ասենք, կուսակցության այդպես կոչված ռեբրենդինգ, որովհետեւ հասկանալ է, որ այն հին թիմով եւ այն հին, ասենք, մարդկանց ներկայությամբ պարզապես մեղմ ասած հանրապետականը շատ դժվար կլինի մասնակցել նախընտրական պայքարին, դրանով է բացատրվում, բայց կոնկրետ պաշտպանության եւ արտգործ նախարարության նշանակման առումով այն տրամաբանությունը, որը որ ես ձեզ ներկայացնեմ, ինձ թվում է իրատեսական, Ալբանդյանի դեպքում այո, շատ հաճախ եւ ընդհանրապես յուրաքանչյուր երկրում արտգործ նախարարի պաշտոնը դա ամենաթեժ կրիտիկայի ենթարկվող պաշտոնն է, բայց այն, թե ինչի այն նշանակվել, ես կարծում եմ, որոշ չափով հասկանալով, ասենք, եւ ծանոթ լինելով այդ պրակտիկային, կարծում եմ այդ գործը ներկապված, Վիգեն Սարգսյանի դեպքում նույնպես ավելի շատ այստեղ այն հանգամանքը, որ ապրիլյան իրադարձությունները, ասենք, անվտանգային եւ պաշտպանական դաշտին ավելի մեծ ուշադրություն են պահանջում եւ նաեւ հասարակությունները պահանջում ավելի, ասենք, ակտիվ գործունեություն այս ոլորտում, հետևաբար նախքին, ասենք, նախագահի աշխատակազմի ղեկավարի նշանակում այս պաշտոնում որոշ չափով նույնպես քաղաքական տրամաբանության մեջ կարելի է ընկալել։ Ես Միրոսլավ Մանուսյան